Նիկոլ Փաշինյանը բազմանդամ պատվիրակության հետ աշխատանքային այցով Ֆրանսիա է մեկնել, մասնակցել միջուկային էներգիայի գագաթնաժողովին։ Միջոցառման բարձրաստիճան հյուրերին դիմավորել են Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնը և ատոմային էներգիայի միջազգային գործակալության գլխավոր տնօրեն Ռաֆայել Գրոսին։ Գագաթնաժողովին մասնակցել են նաև Եվրոպական հանձնաժողովի նախագահ Ուրսուլա ֆոն դեր Լայենը։ Մակրոնը Եվրոպական խորհրդի նախկին նախագահ Շարլ Միշելի հետ մեծ ներդրում ունի 2022 թվականի հոկտեմբերի 6-ին Պրահայում Արցախն-Ադրբեջանի կազմում ճանաչելու ամոթալի բանակցությունների կազմակերպման մեջ։ Հոկտեմբերի 6 Պրահա Մակրոն, Շարլ Միշել, Փաշինյան Ալիև հանդիպումով սկիզբ դրվեց Արցախն-Ադրբեջանին հանձնելու և հետագա զիջումների ծրագրին։ Եվ պատահական չէր, որ Մակրոնին խիստ դուր է եկել Փաշինյանի բրոշը՝ դեղնած, բզկտված Հայաստանը, առանց Արցախի։ Փաշինյանը միջուկային էներգիայի գագաթնաժողովին ելույթ է ունեցել։ Հայաստանը, ինչպես այստեղ ներկայացված շատ երկրներ, մեկնարկել է հայկական ատոմային էլեկտրակայանի շահագործման կյանքի մինչև 2036 թվականը երկարաձգման ծրագիր։ Այս երկարաձգումն ամուր հիմք կդնի նոր միջուկային էներգաբլոկի բարեհաջող և անվտանգ անցման համար։ Այս նպատակով մեր ուշադրությունը կենտրոնացած է քաղաքացիական միջուկային էներգիայի նորարարությունների վրա, մասնավորապես փոքր մոդուլային ռեակտորների տեխնոլոգիաների վրա, որոնք խոստումնալից հեռանկարներ են առաջարկում։ Նա խոսել է ռադիոակտիվ թափոնների և օգտագործված միջուկային վառելիքի անվտանգ կառավարման կարևորության մասին և այլն։ Հանդիպել ատոմային էներգիայի միջազգային գործակալության գլխավոր տնօրեն Ռաֆայել Գրոսիի հետ։ Փաշինյանը ընդմիջմանը հասցրել է վերցնել սեղանին դրված խնձորը, սկսել ուտել, այդ պահը հատուկ տեսանկարահանել և հրապարակել։ Ես մեղավոր եմ, որ գագաթնաժողովում խնձորը առանց կտրելու եմ բերում։ Սրտիկ օպերացիան շարունակվել է նաև Ֆրանսիայում։ Սրտիկների արանքում նա նաև ստուգել է սոցցանցերի իր դիտումների թիվը։ Լայքերի ու դիտումների սիրահարժող վարչապետը մեկ ամսում 120 միլիոն դիտում է ունեցել։